տեղում է աշխատանքները հնարավորինս իրականացվում է, բնական է, առանց համայնքապետ է Գյումրին, համայնքի ղեկավար չունի, բայց եւ այնպես այս պայի դրությամբ կոնե որևիցե արտառոց խնդիր. Տեսեք, սա որքանով է հարգալի ընտրողի նկատմամբ, հա, նաև մենք պետք է խոսենք ընտրողների, քաղաքացիների, այս դեպքում գյումրեցիների իրավունքների մասին, ընտրելու իրավունքի, ի վերջո ձևավորել են քաղաքային իշխանություն, կոալիցիա կազմեց, հա, Բալասանյան Տաշենկի հետ, մի կողմ թողնենք, հա, որ կոնկրետ իրենց ընտրողները նման քվե չէին տվել այդ ժամանակ, հա, արդեն գցեցին ընտրողներին, հիմա ևս գցում են ու անձնական նեղ, հա, շահերը ծառայեցվում են ըստ էության ավելի վեր են դասվում, քան քաղաքն ու քաղաքի կառավարումը։ Տեսեք, որպես այդպիսի նավական ու անդամները Պալասանյան Դաշինքի հրաժարական են տվել, բայց ավելի ճիշտ ես գտնում եմ, որ ավելի նպատակահարմար կլինի հենց հասցեատիրոջը ուղղի այս հարցը, թող իրենք տան այս պարզապանումը։ Բնականաբար, խնդրեմ, ձեր մոտ հարցը չի առաջանում, ինչու են իրենք դրել մանդատները։ Ցանկանում ենք քաղաքականությունից դուրս գալ համայնքում, իշխանությունը համընկած տարօրինակ կերպով այն ժամանակ, երբ որ ձերբակալվեց Սավել Բալասանյանի որդին, հետո նաև հայտարարվեց, որ ինքը ևս անցնում է քրեական գործով եւ ձերբակալելու որոշում կա։ Մի քիչ համընկումները շատ չեն։ Տեսեք, համընկնում են որպես այդպիսին ժամանակահատվածի հետ, բայց ես որպես մարսպետ վստահաբար ասում եմ, որ իրավական պրոցես է, ձերբակալությունները չպետք է խառնել քաղաքական պրոցեսի հետ։ Իսկ երբ են նախատեսվում ընտրությունները։ Ընտրությունները թիմ օրենքով, ընտրական օրենսգրքով, ըստ հեշտականության, երբ որ ավականին հիմա պետք է արդեն նիստ հրավիրի, ավականու նիստի ընթացքում պետք է համայնքի ղեկավարի թեկնածու կամ առաջադրվի, կամ չառաջադրվի, կամ նիստ լինի, կամ չլինի, որպեսզի սրանից բխող հետագա իրավական գործընթացները իրականացնի։ Բայց արտահերտություն են տանելու, դա ինչ է կարծում, քաղաքական որոշում կլինի։ Եթե համայնքի համայնքը չունի ղեկավար եւ չընտրվի ավականու նիստով նոր ղեկավար, բնականաբար օրենքով պետք է առաջ գնանք, որ հասկանում եք հիմա ինչ եք ասում։ Տեսեք, այն ամենայնիվ շարունակվում են տեղեկությունները, որ Գյումրիում, Շիրակի մարզում ԿՊ-ն ևս վերադասավորումները իրականացնում եւ այդ վերադասավորման արդյունքում դուք դուրս եք մնալու ներողություն։ Ես նման տեղեկատվության չեմ տիրապետում, վերադասավորումների ընդհանրապես խոսակցություն գոյություն չունի։ Մենք օրենքով սահմանված կարգով, լիազորությունների շրջանակներում, ես Շիրակի մարզպետն եմ, իրականացնում եմ իմ լիազորությունը։ Իսկ Պարոն Սարոխանյանին ցանկանում են քաղաքապետ նշանակել, սա արդյոք չի նշանակում, որ իշխանությունը ցանկանում են ամբողջապես վերցնել իրենց տիրապետության տակ։ Ինչ է նշանակում նշանակել։ Որպես ԿՊ-ի ժամանակավոր պաշտոնակատար մինչև ընտրությունները։ Այսինքն սա լրացուցիչ լծակ չի տարբերվում ԿՊ-ին օգտագործել, հա, այդ լծակները ընտրություններում քաղաքացիական պայմանագրի խուսափությունը Գյումրիում, Շիրակի մարզում մեծ վարկանիշ չունի։ Ո՞վ է ասում։ Դուք հակառակվել ունեք։ Ես միանշանակ կպնդեմ, որ մեր վարկանիշը շատ բարձր է, ինչը վերջին շրջանում, ինչպես դուք գիտեք, մենք ունեցել ենք մարզում թիմ ընտրություններ Անի համայնքում եւ միանձնյա մենք Անի համայնքում ստանձնել ենք իշխանություն, իսկ Ախուրյանում կուզեմ այսպիսի մի խոսույթ չասեմ, բայց խոսք ասեմ, ձևակերպեմ, հիմա որևիցե մեկը որևիցե մեկին զորով ինչ-որ մի բան կարող է ասել կամ անել, ես խնդրում եմ այս մասը պարզ, ճշմարիտ, իրավական, քաղաքական գործընթաց է իրականացվել, նաև մենք իշխանության ենք եկել քաղաքացիական պայմանագիրը Ախուրյան համայնքում, որը շատ բնական է, որը շատ նորմալ է եւ քաղաքականները եւս հա մասնավոր զրույցներում չեն հերքում, որ իշխանությունը եւս պատրաստ չէ Գյումրիում հիմա արտահերտ ընտրությունների թեկնածուն մեծ վարկանիշ չունի։ Թեկնածուն Շիրակի մարզից է, թեկնածուն Գյումրիից է, ծնունդով գյումրեցի է, թեկնածուն Շիրակի մարզում մարսպետ է աշխատել, թեկնածուն այս պահին էլ ազգային ժողովի պատգամավոր է, այս խոսակցությունները չգիտեմ որտեղից են եւ ինչպես, համենայն դեպս թեկնածուին հարգում են, սիրում են, ընդունում են, նաեւ թիմը։ Դուք իշխանազարդում չեք դիտարկում այս ամենը ինչ իրականացվում է հիմա Գյումրիում։ Ինչ է նշանակում իշխանազարդում, եթե գործող ուժը, այսինքն համայնքային իշխանությունը մանդատները վայր է դնում, այստեղ
իշխանա զավթման ով է ճնշել, ամենայն դեպս մենք նման ինֆորմացիայի տեղեկատվության չեմ տիրապետում, ես նաև թիմը այդպիսի բան ընդհանրապես գոյություն չունի, ցանկացել են քաղաքականությունից դուրս գալ, համայնքի կառավարումից դուրս գալ, սա է, այլ խոսակցություններ այս պահին ոչ շրջանառվում է, ոչ էլ առկա է։ Շնորհակալություն։ Խնդրեմ, շնորհակալություն։